մասնագետներին են, մեկը եղել է արևելագետ, մյուսը եղել է պատմաբան, մյուսը չգիտես ինչ որ այո մենք բոլորս աշխատում ենք ինչ-որ մասնավոր հիմնարկներում, բայց ինձ թվում է շատերը կլինեն, որ երբ որ պետական մակարդակով կազմակերպի ճիշտ կառուցված, մարդիկ իրենց հայրենիքին ի վերջո պետք է ինչ-որ ժամանակից սկսած ծառայեն, թե ոչ, տեղեկատվական տեխնոլոգիաները եւս, անվերջ աշխատել բիզնեսի համար, զուտ միայն գումար աշխատելու համար, դա ինձ թվում է կյանքի նպատակ չի կարող լինել, դա հետաքրքիր էլ չի։ Ես չգիտեմ, իմ հարցը հետևյալն է, դուք նախորդ անգամ հանդիպել եք նաև կրթության ոլորտի հետ, և կրթության ոլորտը լրիվ փլուզված է հենց տեղեկատվական տեխնոլոգիաների մասով, որևիցե մասնագետ դրսից չի հրավիրվում, որը կդասավանդի այստեղ, նոր կադրերը չեն գնում ուսումնական հաստատություններ, որպեսի դասավանդեն նոր ծերնդին, իրոք ծանր վիճակ է կրթական ոլորտում, հիմնարկները նոր աշխատակից ներգրավելու համար իրենք կազմակերպում են սեփական ամառային դպրոցները, փոքր կից դպրոցներ ու փորձում են Շամշադինի լեզվով ասած էշը ցեխից հանել։ Հիմա վերցնենք օրինակ Թուրքիայում Բայրակտարը, 15 տարում ընդամենը նրանք ստեղծել են այնտենց զենք, որը օգտագործում է ամբողջ աշխարհը, ընդունում է այդ զենքը։ Եթե ճիշտ գործի կազմակերպման ընթացքում ինձ թվում է Հայաստանում էլ կարող ենք դա անել, անկասկած։ Ուղղակի պատրաստվում ենք արդյոք մեր շարժումը, որը շատ տեղին ճիշտ ու ժամանակին ստեղծված շարժումը հայեցակարգ կմշակվի գիտության ու այդ ոլորտի մասով։ Ես ժամանակին հայեցակարգերով եմ զբաղվել ընդհանրապես և բոլոր ոլորտների, և առաջինը, երբ նախաձեռնել ենք որպես փաստաթուղթ, եղել է կրթությունը, գիտությունը և մշակույթը, և չափազանց մեծ ինձ համար կրթությունը բոլոր առումներով, որը նաև դաստիարակության մասին է, ոչ միայն գիտելիքի ստանալու, հանրային կյանքի առողջության հիմքն է կրթությունը, դաստիարակության պայմանավորված և գիտելիքով բնականաբար։ Այդ հայեցակարգը, այո, երեք նաև որոշակի իմաստով այդ հանդիպման ժամանակ կամ դրանից հետո և դրանից առաջ էլ, հայեցակարգից ավելի այս պահին տեսլականն է, տեսիլքը, թե ինչպես ենք պատկերացնում գիտության և կրթության զարգացումը մեր երկրում։ Մեր երկիրը և ընդհանրապես աշխարհը, կարծում եմ, բայց տվյալ պահին մեր երկրի մասին խոսենք, այլ ընտրանք չունի, քան լինելու գիտելիքա հենք։ Ես քն էլ հատուկ եմ ասում, որ հեն չասեն մարդիկ, գիտելիքա հենք, այլ ընտրանք չունի ուղղակի։ Առաջնային խնդիրը մեզ համար այսօր անվտանգային հարցեր, տեսեք քիչ առաջ նշվեց դրա մասին, թե կանխարգելիչ, թե հետախուզական, թե հակահետախուզական, թե խնդիրներ կատարելու, տարբեր տեսակի խնդիրներ կատարելու, այսինքն բոլոր շերտերով անհրաժեշտություն է, էլ չեմ ասում, օրինակ ասենք գյուղատնտեսության մեջ, ես Իսրայելում վստահաբար եղել եք, անապատ երկիրը մարդիկ ծաղկեցրել են, մեր ծաղի երկիրը դարձնում ենք անապատ, սա է տարբերությունը, ի՞նչն է պակաս մեզ, ի՞նչ ունենք պակաս, օրինակ ի՞նչ ունենք պակաս, ես անընդհատ այդ հարցը ինձ տալիս եմ, պատասխանը չկա, մեկ բան ունենք պակաս, պետություն, որը նպատակ ունի սահմանած, այդ դա չունենք, ի՞նչ տեսակի ու որակի պետություն ես ուզում ունենալ, ինչպիսի հասարակություն ես ուզում ունենալ, քո
հասարակության մեջ անձը ինչպես է գնահատված, մարդկային կյանքը ինչ արժեք ու որակ ունի, ինչ կարգապահություն ունի, մարդիկ ոչ միայն իրավունքի, այլև ինչ պատասխանատվության կրողներ են. Սա այդ պետության որակի մասին է, թե ուղղություն ունի, նպատակ ունի, թե չունի. Եվ սա ամենամեծ հայեցակարգն է, ես կարծում եմ։ Հետևաբար, այո, նորից եմ կրկնում, այլ ընտրանք չունի Հայաստանը։ Ես հիշում եմ դեռ 1992 թվականին էր, մի ռուսահայ տնտեսագետ կար, Ադալյան, վերջը, եկել էր Հայաստան և ասում էր, որ մեր երկրի տնտեսական մասով էր նա ասում, հաշվի առնելով շրջափակումները, հաշվի առնելով այս սահմանափակ մեր շարժվելու կարողությունները և այլն, ասում էր, որ մեր երկիրը այլ ընտրանք չունի, քան գնալու բարձր տեխնոլոգիաներով տնտեսություն ստեղծելու, դրանք կլինեն բանկային համակարգ, թե ուրիշ բաներ, թե ուրիշ ոլորտներ, դեռ 92 թվականին եմ ասում, եկել էր Վազգեն հոգելույս վեհապարի մոտ և հանդիպում ուզեցին կազմակերպել, ուսանող էին ժամանակ, ուսանողների հետ, հոգևորականների հետ, և ինքը ներկայացրեց դա դեռ 92-ին, որ մենք լինելու ենք շրջափակումների մեջ, պատերազմների մեջ, մեր ճանապարհային անվտանգության խնդիրներ ունենք, սա ունենք, նա ունենք, և մեզ համար այսօրվանից անհրաժեշտը ուղղակիորեն զարգացնել այս ուղը իր բոլոր շերտերով։ Հիմա մենք որ թիվնենք, 2024 դեռ խոսում ենք դրա մասին։ Եվ ես կարծում եմ, որ շատ կար ժամանակի լուծելու խնդիրը, ինչպես ամեն ինչ, բայց պետք է նպատակը սահմանել, ինչ որակ ես ուզում, ինչպիսի որակ, համակարգի չէ ինքնին այդպես չի, օրինակ մի համակարգի ձերկդ, նպատակ չունենաս, այդ համակարգիչը կարող է լինել մի հատ տուփ, ինչպես իմ համակարգիչն է, կամ կարող է լինել անծայրած իր տիեզերք բացող տարածություն, նույնն էլ պետությունն է, կախում ունի, թե այդ կառավարիչը ինչ նպատակ են սահմանում, կամ այդ պետության, այսպես ասած, ուղղությունը ինչպիսին է, կա, բայց դրանք թուղթ են, դրանք կարող են վերացվել մարմնի և իրականության միայն և միայն օրակարգ և նպատակ ունենալու։ Խնդրեմ, սիրով։ Հարգարժան Սրպազան, հարգելի ներկաներ, շնորհակալություն ինձ։